2021 թվականից Նինոս Մինդայում բացվեց Kickboxing-ի այս խմբակը, որի սաները մեծ հաղթանակներով մեկ անգամ ևս վերադարձան, այս անգամ Հայաստանի Հանրապետության Վանաձոր քաղաքից։ Ոգևորությունը մեծ էր, խրախուսական խոսքերը ևս, արժանի մրցանակ մարզիչի բազմաչարչար ու դժվարին աշխատանքի արդյունքում։ Նախասեմ, որ շնորհակալություն մեր Kickboxing-ի մարզիչից և սաներից, իրենք կար ժամանակում 21 թվականից է մեր մոտ բացվել այս խմբակը, կար ժամանակում ամեն տարի միշտ հաջողություն ունեցել են, համարավանդ այս տարի արդեն Թբիլիսիում ամսի 3-ին, 4-ին մասնակցեցին, ունեցանք 6 չեմպիոն, ամսի 14-15-ին Վանաձորում միջազգային մրցաշարեր 4 հանրապետություններից մասնակիցներ ունեին, 14 սաներից 11 չեմպիոն ենք ունեցել, արդեն ողջունելի է, մարզի աշխատանքը երևում է, իհարկե, նկատելի է, աշակերտներն էլ երևում է, ճանասիրաբար են աշխատում, հույս ունենանք ավելի մեծ առաջընթացներ կունենան հետագայում, որպեսզի մենք մեր կողմից մեզ և գումարային և գույքի տեսքով կարող պարգևատրել իրենց, միջազգային հարթակներում տեսնենք նման մարզիկներին, որը որ ակնհայտ է երևի մենք կարողանանք տեսնել, որովհետև մեր ջավախքի երիտասարդների մեջ այդ ուժը եռանդ է և նվիրվածությունը կա սպորտի նկատմամբ, շնորհակալություն ամենայն դեպս և մարզչին, և ծնողներին, աշակերտներին և երեխաներին, որ մեր մարզադպրոցի պատիվներ բացրեն պահում և Վրաստանում, և Վրաստանից դուրս։ Մարզադպրոցի դահլիճը լեցուն էր պատանի մարզիկներով, նրանց հետ էին ծնողները, որտեղ, երբ և ինչպիսի հաջողություններ էին գրանցել նրանք, մեծ ոգևորությամբ մեզ հետ կիսվեց իր հարցազրույցում մարզիչ Սերգեյ Տոնականյանը։ Որմս մենք փետրվարի 14-15-ը Կիրովական քաղաքում ունեցանք պրոֆեսիոնալ մենամարտ, որոնում մասնակցեցինք ընդ 4 պետություն՝ Հայաստան, Վրաստան, Իրան, Թայլանդ մասնակցեցինք, 4 պետություններ, ու սաղ մեր Հայաստանում սաղ մարզերն էին, նույնպես Վրաստանում շատ քաղաքներ կային, Ջավախքը, նույնպես Խելքելակը, Նինոս Մինդան, Բարժամներ հոտ, Թիվլիզներ հոտ, մենք օբշի 14 հոգի մասնակցող ունեինք, 14 հոգին Ինագադիոնին համա Խելքելակը ու խումպս էր, համա Բագդանովկա խումպս էին, մեր Սատխագյուղի խումպն էին, 14 հոգի մասնակցեցին մեր օբշի սաղ թիմին, ու 14-ին, 11-ին ունեցանք պոյեսներ, այսինքս առաջի տեղ էր դաղակը գրավեցին, որոնց այստեղ միատ մի մանչ ունենք, լավ Եվրոպա երկրորդ տեղ առել, Բորբորյան Արշալուսը, ինքը մենամարդ է ձերկու հոգու հետ, ինքը առաջի պոյեսը առավ Իրան քաշային կարգերում մեջը, հետո երկրորդը ինքը որպես ձեսվուստի չեմպիոն պերվ նոմերն է ստաց, առաջի նոմերը, տեղան 4 կիլո ծանդր քաշայիններում մեջ, երորը հաղթեց այդ իրանցի սապերնիկին, լավ ցիկ սապերնիկ էր, լավ բոյով իրանեն ավելի մեծ ջանով մի տարի բա իրանեն բանսար, համա 4 կիլո քաշային կարգով ծանդր, այդ տեղին հաղթեց, ինք առավ 2 հատ պոյես առավ։ Այս մերցումը մեր տեղոսի մեջ շատ բաներ դավեց, այսինքն իրանք վինոս լիվես ունեցան, տեղակը ավելի իրանք բոյեր գնային, ավելի գրագետ է, եթե այնտեղ սաղ այդ թիմը սաղ իշկանոր բան ժուրիները գսեին, որ ես մեր ճավախկու թիմը, իրոք ես կերնամ այդ բանեն եմ, անինչ է կեն այդ ժուրիներ ունեսած ձներ վիզիոներն աճամպեմ, իրանք սեն, որ մեր ասի ճավախկու տեղակը շատ գրամետնի, շատ խելացի, բոքսը, ոտկը, խելացի կաշխատին, ուխոդները, անցումները, այդ մեր տաղակը չեմ կարագետ կերվեին, ես մետազեմ որ այդ կարագետ կերվելը կուկա գետիկ տրեներ են կուկա, տրեները եթե տեղոց է զվաղվի, լապաները արն է միշտ անցն է հետներ աշխատի, տեղակը պարսպաներ որ կոպվինգը ավելի շատ, ավելի լավ, ուխոդներնա քովերը գստացվի, համա անցումներնա քովերը գստացվի և խելացիկ աշխատին չեն խառնավի, հակառակորդին իրանք տեսնինք արդեն, ինք ուդարգեն է քաշվիկը դուս մետնիկը, թե տեղոց հետ աշխատել ես մետազեմ որ լուբոյի տրեներնա աշխատի բիդոր տեղակը ռեզուլտ ունենում, ու ես կուզնա կենա ասեմ մեր Թիվլիզում մերսմանը պահով երկու բան ասեմ, մենք նախկաներիք մենք մի ամիս առաջ Թիվլիզ մերցում ունեցանք, 8 հոգի մասնակցեցին մեր Սատղագյուղին տեղակեն էին, մեմա էրագելու խումպս էին իմ, ենտեղ սաղ օբշի Վերաստանը հեմ ինչ էր, սաղ ինքա մե 5 ռայոն կանչեգը, 5 այդ ռայոնի մեջ են, ասենք լավերունգը ջոգեն, պիլուս կթենեն, այդև սաղ
այդ լավերուն իրար մեջ բոյերեն էլ գուտան, որ իրանք կենանան տեղակի Եվրոպա հավաքականի մեջ ենեն։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնեմ մեր սպորտ կոմպլեքսեն, Մինոս Մինդեու տենորենեն, Պեդոյան, Վանիգեն, Վալերեն, որ մեզ իրանք օգնեցին, այդ սաղ պետական հաշվով մենք կենացինք, տեղակը այնից ունեցան առաջի տեղ։ Ու նույնպես այդ տեղոցի մեջ են, վերնորես տեղ հիմա Հայաստանում մենք ունեցել ենք պոյեսներ են փերել, այդ տեղոցը նրա հոգի կան, վերնու այնտեղ իրանք առաջի տեղ են առել այդ տեղակը։ Բավայսակես, մոլադից! Մասնակցել եմ շատ մրցույթների, ունիմ բազմ հաղթանակներ և վերջին անգամ ես գնացել եմ մրցույթի պրոֆեսիոնալ բոյի, այնտեղ կբել եմ երկու բոյ, մեկը հայի հետ, մեկն էլ իրանցու, իրանցին ինձ 4 կիլոգրամ ծանր էր, բայց ես դիմացա և հաղթեցի և առայ երկու հատ գոտի։ Եվ ես այս սպորտը, կինգբոքսը, զբաղվում եմ 3 տարի։ Ես հույս ունեմ, որ մեծանամ ավել շատ կոտիներ եմ բերելու և ավել շատ մրցույթների կգնամ և բազմ հաղթանակներ կունենամ։ Մարտահրավերից Ալբերտ Բոդարսյան։ Ուշադրություն, գեղեցիկ, կրակոտ, մենամարտում, հաղթող է ճանաչվում Ակոտ Խաչատրյան։ Վրաստա ճավա, պարգևատրումը կատարում է Արգամ Խաչատրյան, պարգևատրման համաժանամիրում եք ռինգ, Արգամ Խաչատրյան։ Ես վերջի մարդս կերվել եմ Վանաձոր, մեր հոգում հետ եմ կերվել ու հաղթել եմ պոյես։ Ես շատ շնորհակալ եմ իմ տրեներից, որ ինձ պարապեցել է, ես կերցել եմ աշտամ գիրովական, հաղթել եմ։ Ես սպորտը սիրով կբարավեմ, սիրեմ գետ սպորտը, կերտամ սպորտի։ Հետագայում մատատեր եմ շարունակելու, ուզում եմ, որ դառնամ աշխարհի չեմպիոն։ Հրավիրվում են Սամվել Սերապյան։ Ես Նարեկ Պոդոսյանն եմ, մասնակցել եմ Վանաձոր քաղաքում կայանալիք պրոֆեսիոնալ կոտե մենամարտում և գրավել եմ առաջի տեղ։ Շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչից Սերգե Տոնականյանից, որ մեզ մարզեց և ունեցանք լավ արդյունք։ Պրոֆեսիոնալ մենամարտը իրականում 1 հոգու հետ եմ մենամարտում և ես գրավել եմ առաջի տեղ։ Բացի մարզիչի աշխատանքից, մեծ էր նաև ֆինանսական ներդրումը պատանի մարզիկների հաջողությունների հարցում։ Մարզական կյանքի նրանց հաճախակի մրցաշարերի մասնակցության հարցում շատ մեծ է սատխացիների ֆինանսական աջակցությունը։ Մամսի 14-ին տեղի ունեցավ պրոֆեսիոնալ մենամարտ, կայացավ քաղաք Վանաձորում, մասնակցեցին 14 մարզիկներ, որից 6-ը սատխագյուղից էին, վերադարձան մեդալներով, պատվագրերով պարգևատրվեցին և պրոֆեսիոնալ գոտիներով։ Երեխաները ունեն շատ նվաճումներ տարբեր դեղերում, տարբեր քաղաքներում և կարելի ասել եվրոպաներում շատ են բանեղել։ Այո, շնորհակալություն եմ ուզում հայտնել սպորտ կոմպլեքսի ամբողջ տնօրինությանը, մուլտիպատի մեր ամբողջ մեզ օգնելու համար, ամբողջ անձնակազմին և սատխագյուղին ամեն անգամ բարերարներ մեզ օգնում են, աջակցում են փողով, որպեսզի երեխաները ավելի վստահ կանան և ոչ մի խնդիր չունենան։ Վերջի մրցման ժամանակ մեզ օգնեց սատխայի զավակ բարերար Սամվել Պահլևանյանը։ Եվ ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել այն բանի համար, որ այս սպորտը, այս մարզաձևը շատ առաջ է դանում մեր ծերները Սերժիկ Տոնականյանը, շատ մեր նվաճումներ ունենք և այսօր մաղթում եմ բոլոր մարզիկներին, բոլոր համաշխարհային բոլոր մարզիկներին նորանոր հաղթանակներ։ Հաջողություն հաջողության հետևից, այս ինքնին չի լինում, անդադար պարապմունքներ, նվիրական աշխատանք և արդյունքում մեծ հաղթանակ, ահա սա է Ջավախյան արիության հաջողության գրավականը։